Wokchün. Wokchün. Sind es abstrakt deren Kangnats? Und ich Nur man nur kna. Ayo, nur kna. Zach kogma avanichana parna. Zach kogma anayte katakuma. Zeytun. Ha, du undeg es asun zach kogma. Ha, yes kartsi hima vor kangnatsenk. Ha, hima vor kangnatsenk nach zach che ayl ach. Ha, ugis. Arevna. Es depi Rubinyana. Գիտեք, մենք սիրում ենք դեպի արևը գնալ, նենց որ կգնանք, Անայի ջան, դեկտեմբերի 14-ն է, շնորհակալություն, ժամը 5-ը, եվ 4 աստիճան, այսօր ցուրտ է, ես լավ այսօր սառել է, հա, իսկ դու հագնվել ես նույն ձևի, դա եղավ, ես գրուզավի անցնի, ծված ուզմա գամ էր դեմը կանգնի ես։ Այս մեր լվովյանն է, մի հատ ասեցինք ստեղից նայենք։ Ուշի մաք ստեղ կանգնած էին, բայց կոնկրետ տեղ ենք ցույց տալիս լվովյան։ Հա, ես նայեք ես նորակառույցները ես կոմից։ Քանի հատ է։ Ինչ բարձր են, ես են ամենաառաջի սարքածն է, ես են անկյունային են բարձրն է, հետո գալիս են ես նորերը։ 1, 2, 3, 4 Ենդեղ էլ մի քիչ այ ընտրանը, որ կանգնացա, այդ էլ 5-երը։ Հա, 4-ը լավ է, 4 ես կպարեմ 10-ը, 4 ու գնացինք, դեպի Ռուբինյան, Ց, հա, ես էլ բուսաբանականն է ես կողմից։ Բայեխլի, այսօր երևի սենց կանգնենք տեղ-տեղ, ճանապարհին չնկարենք, որտեղ մերոնք գրեցին վտանգավորը, որոշեցինք էլ չնկարենք, ես էլ ոնց էր կոչվում, ջրաշխար ասենք, ինչ-որ մի անուն ուներ չենք հիշում, հա, ես էլ Անայիդայի ասասն էր, էն մեկը նոր-նորք, ես մեկը ավանից են գալի ժողովուրդը, ավանցի, են էլ Արամ Խաչատուրյանը, մի հատ էլ հենց Ռուբինյանցի վրա արդեն կանգնեցինք, ստեղ հայ ժողովուրդը կանգարում, այն մեկը դպրոցն էր, հիշում ես են, լավ վերա, այո, լավ էլ հիշում ես, վերանորոգված, ես են ստուֆի, երևակ ինչ հաստ սալիկներ են, տասանոց, լավ իչնենք միջև Խաչմերուկ Սևակի ու հետ գանք մեր մեքենան, այս Սևակի Անայիդ էլի կորար, ես տարիս կանանչ մոդա չէր ասեցի, չէ ինչ որ թե կանանչ էր մոդա, չգիտեմ, ոնց չգիտես, Անայիդ, վայեղավ մենք մոդան քեզանից ենք իմանում, դու էլ մոդայով չես շարժվում, ինչ սազում ա, ինչ դուրը գալիս ա մարդու, էն էլ մոդայա, ու դու կոկոշանելը չես, Անայիդ, ես սիթին, արդեն զարդարել եմ, տես, մի սերը, Հա, ես ինչ ստից երկու հատ լույս են դերը։ Ուկրիպլայ է ծնկիտ, ոմը։ Մի հատ մասերի, չնայած ես ռեկլամնի գներ են էլի, չէ։ Ես խանութը շատ վաղուց է, գիտես, նույնիսկ Սիթին հլայ կառուցված չէ, ես խանութը կար, Ռաֆայելա կոչվում, դրա համար տպավորվել է։ Ես ինչ է, տեղական խոզը այսքան քիչ է գինը տարբերվում սառացրածից, 500 դրամ, թարմ հավ,
Gar, amena tanga gar, na karas ases khi. Որտեւ հիմա gar չկա։ Հիմա արդեն մեծացել են gar-ը։ Չէ, որտեւ gar-ին չի լինում ամեն զիբիլով կերակրել։ Հա։ Դա ինքը մենակ խոտա ուտում, այդ էլ էլ բան դիտես։ Gar-երի արեշտական ուտելիքները չեն քթը։ Դրա համար gar-ը միշտ Չէ, բայց հիմա ասեմ, քեզ արդեն Չնայած Չնայած այն Ավստրալիայից բանից ուղարկում է, ինչ է, անկապ գարեր, հիշում ես այն։ Դաժե ինչ Սովետի ժամանակ։ Ասում են կենգուրու է, չգիտեմ։ Դե հայերը հնարելու համար մի հատ են։ Դա չես կարա հաստատ ասես։ Օ։ Հələ շենքը ստեղից։ Ինչը չէ, ասա, ասա։ Ինչ որ ուրիշ կենթանի էր, որի բուրդը օգտագործում վիրբլյուտ։ Վերբլյուտը ո՞րն է։ Հայերեն։ Ընձուխտ։ Չէ, ուղղակի ուխտ։ Ընձուխտը ժիրաֆն է, անհետ։ Դե մի խոսքով, բուրդն էլ ասում ա վաճառում էին։ Չէ, դա լրի ֆանտազիա էր, ինչ։ Գարի տեղ ո՞նց կարան ուխտ տուլի տանեն, անհետ։ Չէ, գարի տեղ չէ։ Նա։ Բանի, որ տավարի մսի տեղ։ Հա, տավարի տեղ։ Ես մեկն էլ Սևակ փողոցը։ Այս ենց է, քանիսն է ժամը, չասեցինք, որ ժամին ասեց։ Ասել ես։ Կներեք, ես զումը սխալ արեցի, ես կոմեի ու զում անեի։ Ես էլ Grand Candy-ն, Ես մեծ երեխային ոնց էր գրկե, չէ՞։ Ինչ լավ աղջիկ էր, սպիտակ էր։ Հավանեցիր։ Բայց ինձ թվում ա այս կնոջ երեխան չէ։ Ասում ես վերցրած էր։ Չէ, նայող ա, հիմա էլ երիտասարդ կան այ Շատերը դրանով են զբաղվում, երեխա են պահում, որովհետև հեչ նման չէր։ Ինձ ռուսություն կար էլի դեմքի մեջ երեխային։ Դե լավ, առաջ Ամերիկային սաղ գնում երեխա պահելու, հիմա ստեղ են, հա, արդեն։ Դե Ամերիկային բաց երեխայից պենսիոներներ են պահում։ Ես շատ գիտեմ ինչ են անում։ Հələ այն խողովակների քանակը նայի, անայդ։ Ես այդ բանն է, ստուդիոն է, դեգուստո։ Ֆուդ ստուդիո դեգուստո։ Մենք մի տեղ էլ տեսանք, երեք էր, չէ՞, ոնց որ թե։ Հա, բայց դեգուստոին։ Երեք այնքան տեղ մանեկանք, որ մի բանը հիշենք այն այդ։ Հա, երեք դե մեքենայով էինք, շատ պատկվեցի։ Երեքվա ֆիլմը չեմ հասցրել նայել։ Դա եղավ, ան այդ։ Դե սուր գոնե տունը նորից հավաքեցի, մաքրությունը պահպանեմ էլ։ Նենց մի արա, որ քեզ թողեմ նույն դասարանում մի տարի։ Նենց է գալիս է էլ է դերեխը։ Հա։ Հաստատ է դումայի։ Եդ խի այդ ենց հաստատ։ Հենա, անդեղ էլ նա ինչ կան երեխա, ստեղ մի տեղ երևի մանկապարտեզ անետ։ Աչկիս։ Դե մենք էլ իրան նայենք, վայ, փախավ։ Սկսեմ նայում ես, ամանչեց է լնայում ձ ամանչում։ Երեխեք են, չէ տակիր են, չէ ամանչում, սենց ինչում։ Մի ձևի նման են բոլորը ամանչում։ Ահա, բայց գյոզերև նայում ա։ Շատ լավն ա։ Ի տարբերություն մեծերից հետաքրքրասեր են։ Մեհատել հայ ժողովրդին նայենք։ Հետերը սենց գլուխը տարի, որ պակա։ Կինո աստղը։ Ահա, ժողովրդին էլ շատ թեքիչ նայեցինք։
Մի հատ էլ արևին նայենք ու նստենք գնանք։ Մի հատ էլ այս մասի ժողովրդին նայենք։ Հետաքրքիր է, էլի չէ, Երևանում։ Ինչ են, դեպի մեզ են գալի, էլի։ Մենք դեպի արևը, իրանք դեպի մեզ։ Այսօր շատ ցուրտ է, ոչ թե։ Դե լավ, շատ ան այդ երկու աստիճանի տարբերությունը։ Ի՞նչ առաջին հայ։ Հայ է սա, նոր ավտոբուսը մեր հայ։ Այս մեր տան մոտից է գալի։ Ինչ ես ասում։ Այո։ Դա մեր տան մոտ է ավտոբուսը խենք, ուրիշ տեղ նկարում։ Դեստիղ ստացվեց։ Հա, լավն է։ Մեծ, այդ չինական, հա։ Հա։ Քանի հատ է, չեմ հիշում։ Հա, ես էլ չեմ հիշում։ 211 թե ինչ։ Դե վեր չես հիշում անա այդ։ Թիվը կա հաստատ։ Լավ, 11։ Մի հատ էլ տեղ հատկացրեցին Ռուբինյանցի վրա։ Էս մեր Դալմաֆոնիա։ Բոլուջան, ասում։ Ողջույն։ Անի, բարով ժիրայ։ Բոլորին ողջույն։ Այսօր մեկը մի բան ասեց, բայց ինչ որ այդքան հավատալից չի գալի։ Ինչ։ Ասում է Լուիզիանա շտատը որ կա, է, նահանգը։ Հա։ Ասում է ձեր Լուլուի անունով են դրել, ձեր ոնցից Լուլուն որ կա։ Հա, ասում է ինքը եկավ Ամերիկա, այդ առաջ ինչ որ ասեց ոնց էր կոչվում, մոռացա։ Ասում է եկավ Լուիզան փոխեցին անունը։ Լուլու մի հատ գրի է ճիշտ է, թե անկապ բաներ հնարեք։ Ես իմ Արմեն։ Գործի տեղը ասեցին։ Չարսել Լիզյան շտապին չի ծնվել։ Այ չեմ անում այդ։ Ավելի շատ գիտեմ, բայց չեմ հիշում։ Հլա նայեք, հայեր։ Հիշում ես։ Չէ, գիտեմ, բայց չեմ հիշում։ Ճիշտ է։ Նայեք, հլա արմատուրաներ 1։ Ես չէ, ես ինչ որ էլեկտրական բաներ են։ Սա բաղուցը։ Արմատուրաներ 2։ Նա չէ, շատ չէ, ինձ թվաց ինչ որ սուպեր շատ է, բայց չէ։ Այն կողմից պետք է նկարենք, ես կողմից չեմ, ասենք ինձ բնակարանը։ Հա, լուսամուտները, դե այն կողմը ես մեղավոր եմ, որ քաղաքապետարանը տեղ չհատկացրեց, ստեղ հատկացրեց։ Դե գնացինք, մի հատ Ռուբինյանը նայենք ու քշենք։ Նամանավանդ հեսա դառնալու է Դավիթ անհաղ, չէ՞։ Մի քիչ հետո։ Մի քիչ հետո հա կդառնա Դավիթ անհաղ։ Այնտեղ էլ տեղ տվին, մի հատ կկանգնենք, չտվին կգնանք։ Հա, ուր են գնալու, Ֆուրմանովի վրա մոտավորապես կամ Վրացական փողոցը, այդ կողմերը գործունենք մի հատ շենքում։ Ես այգին եմ ափսոսում, ինչ գեղեցիկ սարքած է ու սարքած է ու սենց քանդվում է բոլորը։ Ահա, դե հա այստեղից է սկսվում քանդվելը։ Հուշով ենք, արի դե մի քիչ իջնենք այդ վաղթ։ Այնտեղ մուտքից նայենք։ Դո ումա պետք է խլամ մեքենան այան այդ։ Սունկիս մեջն է, ինձ պետք է, ինձ ունկ է։ Սունկիս մեջն է, է սունկիս մեջ ոչ փող կա, ոչ ման կա, ումա պետք։ Հա, սունկեն ինքն է սիրուն, չիշտ ես։ Հել ես տեն այեք էլ է, հա էր ես ինչ է։ Հա դե բայց չեն էլ մաքրում, էլ է նայի։ Մի խոսքով։ Ինչ կան է, ես ընդեղ հիշում ես։ Բարձի փող։ Լավ, սիրուն սարքած է, ինչ մնաց ես այգուց։ Ռաբիզ Բիշետկեն։ Բաբշե մի քիչ է, կար է էֆեկտը, բայց մեծ գործ էր արված, էլի աշխատանքը շատ է։ Հա։ Գիտես, ճաշակը մի կողմ, բայց նենց ուժեղ սեր է նկատվում, էլի այդ արած գործի մեջ, հա։ Ափսոս էր։ Ես էլ Դավիթ անհաղթ փողոցը լրիվ անսպասելի տեղ տվեցին, կանգնեցի,
Ճիշտն ասած հայր, Անահիտին ամանչեցի ասեմ արդեն դուրս արին։ Ռոպեն մեկ դուրս ու ներս։ Թողեցի ներսը։ Անավանդիչը ներսում էր։ Այս մեկը ինչա գրած, ներք ներքնա կներ։ Ես անգլերեն է գրածա մատրասիստ, ոնց մի խոսքով սենց խանութը։ Ես էլ մեր Անահիտնա, տակ-տակ, նստելա, չի երևում, ավելի շատ ես եմ երևում։ Դավիթ անհախտ, հաջորդ կանգարը, եթե տեղ տան, են կողմերը մի տեղ երևի։ Ահա, նույն զիբլանոցը, հա, իմիջալոց մի բան է ուզում ասեի, հայր, մեկը կոմենտա գրե, երեկվա վիդյոյի տակ, են որ երեկ ես տենց երկար բարակ պատմեցի, որ ինքնուրույն կարակ կտնեք, որնակ գրում եք Սևակ փողոց կամ Ռուբինյանց ու բերումա լիքը վիդյոներ։ Այդ իմ պատմածի վրա երեկ մեկը գրում է, մի հատ Զեյթունի Սիտիի մոտ ու տրամվայի կռուգի չեք նկարի։ Նորից եմ խնդրում, ինքնուրույն այդ որոնման տեղը գրեք ինչ որ ուզում եք, այդ կոմենտ գրելու տեղը այդ որոնման մեջ գրեք։ Երևան ու ձեր ուզած փողոցը, տեղանքը, նույն կրիվոյն էլ ենք նկարել, որ ուզենակ էդ էլ կգտնեք, էդ մի քիչ դժվար, ասեմ ձեզ, Լուլուն ինձանից լավ է գտնում մեր նկարած վիդյոները, եթե մի հոգի կարա տենց լավ գտնի, ինձ թվում է մյուսներն է ցանկության դեպքում հանգիստ կարան իրանց ուզածը գտնեն, նենց որ ես խնդրում եմ, սկզբից մանեք եք, որոնեք, եթե չգտնեք, նոր գրեք, կաշխատենք օգնել։ Իսկ դե ընթացքում էլ հենց ձեր ուզածը բացառվաշի հենց մյուս օրն էլ տեղ ելնենք նկարենք։ Դե լավ, գնամ, Անահիտ արդեն երևի փոշմանեց, որ դուրս եկել։ Տեղ չեն տալի կանգնելու, թեքվեցինք Կոմիտասից Շախ Սուվարյան փողոց, հիմա Շախ Սուվարյանից էլ կփոխվենք Ամիկոնյանց։ Ես սա կարտուշկայի փողոցը։ Վայ չէ, ուրեմն Տիգրանյանն է, Շախ Սուվարյանը չէ, շփոթեցի։ Հիմա արդեն կարտուշկան ամենաքիչն էր։ Ես ֆոկուսից անգավանայիդ։ Հա, Նիկողայոս Տիգրանյան փողոցն է, ես կներեք շփոթեցի Շախ Սուվարյանի հետ, ես էլ լույսը տապ բոկվենք, ասինքն մեկա պտի զիջենք, հա, բոլորին։ Պետքա թեքվենք, հա։ Հա, թեքվենք Ֆուրմանովով, նախկին Ֆուրմանով, հա, Մամիկոնյանցը, մերոնք բողոքում էին, որ շատերը չգիտեն նոր անունները, սովոր ենք կամանց-կամանց իրար հետ ստեղ տակ հաց ու Մամիկոնյանց փողոց։ Ես իզո կոմբինատն է։ Չէ, կույրերի կոմբինատն էր ստեղ, ես էլ նորակառույցն կար, մի հատ հենց դիագնոստիկ կենտրոնի մոտ են գնում, բայց այդտեղ չի գործը, սավսեմ ուրիշ գործը։ Այսօր վերջի լուրերով գիտես ինչ եմ լսել։ Չէ։ Փետրվարի մեկից չպատվաստված հիվանդները գնդակահարվում են, ուժվելու են վճարովի։ Ինչից? Կովիդից։ Հա, այդ լավ ձև է, թող գնան պատվաստվեն։ Ես մենակ գիտեմ, որ Ռուսաստանում հիմա ասում է անտիտիլա, որ կա, նա անտիտիլա հանձնում ես, էլի անվճար,
Քես 6 ամսով այդ QR կոդով, QR կոդը տալիս են։ Ես ինչ դրսա տնաս։ Ես էլ նման դրոցի ես մեկնել։ Հա, ճիշտ ես ասել նման։ Կներես էլի Անահիտ ջան, քես ընդհատեցի։ Բայց ես վերջացրեցի ասում։ Հա։ Ամեն տեղ անվճար, մեր մոտ անթատ ինչ-որ վճարովի բաներ են ստեղծում։ Հա, էլի։ Ամոթ արդեն դաժե։ Դե ինչ, աղքատ երկիր ենք անայդ, համեմատեցիր Ռուսաստանի հետ մեզ։ Այս ում հետ է խաչմերուկը, չեմ հասկանում։ Ես բաննա, կենացվալ են էր, եթե կենացվալ ենա, Փափազյանը պետք է լինի, բայց ոնց որ չէ, չէ։ Չէ, Փափազյան շուտ է անայ ջան։ Հա, բաբշի ես։ Էդ վրացական փողոցն էր, հա, թե չէ, այն խաչմերուկից է վրացականը։ Բա վրացականի ու Տիգրանյանի մեջ։ Ես նույնիսկ, հա, ես մտածեցի Արամ Խաչատրյան, լրիվ անջատվեցի։ Հա, էդ տենց է, կովիդի մասին հենց խոսում են, անջատվում են։ Այստեղը։ Այս է վրացականը։ Հա, ստեղ միտեղ արդեն հանգրվան ենք, ճիշտ եմ ասում էդ խոսքը։ Երևի։ Այստեղ լավ է։ Ինչ լավ որտեղ կա կանգնելու այս մարդ։ Այստեղ միշտ են լինում այդ չէ տեղ։ Հա, արի միշտեղ կանգնենք։ Այս են շենքեր, հիշում եք, Դավիթն էլ էր մի վաղ ստեղ ապրում, հլ վերևի Պաշկամբից նկարելա, կարծում եպուր մենք Համբուրգում էինք, ընդեղ Լուսինը, ընդեղ էլ նախկին Ֆուրմանը փողոց, հիմա Մամիկոնյանց։ Այստեղ է դա դիագնոստիկ լաբորատորիա։ Ես ինչ է այս դեղատունը գրած։ Հա, ինչո՞ւ Theo Pharma, ինչ կնշանակի չգիտեմ։ Այս ենց գնանք գնանք, մի քիչ հեռու կանգնեցի, հա, պաստորեն։ Այս ենց նորակառույցներ են, այդ շենքներ են, անգամ որ ահագին գնացինք, չկարացա կարգին մոտենամ, չէ, նա մի քիչ էս ուղղությամբ էր, չէ, են մեկը ոնց որ սա փողոցի վրա է։ Այս շենքի բակն է պետք, նայեք ստեղից այդքան բարձր չի թվում, բայց բակից որ մոտենում է սպարզվում է իննը հարգանի շենքը։ Այն շենքն էի երկար բարակ գնում, տենց էլ կարգին չկարացա մոտենամ, էլի նորակառույցը։ Ես ինչ է գրած։ Ասպար Արմատը, ես երկրորդ տարես սեի է, չէ ոնց որ։ Ասպար Արմա, չգիտեմ ինչա։ Ես կրունկի վրա լույս են գցել, էլ նայեք ինչ սիրուն ա եղել։ Ես ամոտեսնեմ մի հատ լավ։ Այ չէ, սենց սիրուն չի, աչքով սիրուն էր։ Այ մոտարապես սենց մի բան էր աչքով, լավ, էլի ինգա մանկության գրկերը
Ստե ոնց են իջնում այս հայաթը։ Այս աստեղից հատերը։ Դե իջնենք։ Ստեղ վանդակել են, որ ոչ մեկը իրանց օրինակ խաղողը չուտի։ Ստեղ ես մեկը իր համար բիսետկա է սարքել, սեղան չկա, մանգալ է դրել, ընդեղել է մեկը փակվել մանգալ դրել։ Այս սաղ շենքից ոնց են որոշում, ով պտի իրան վերցնի, իսկ ով պտի չունենա։ Լատարեյա են անում, թե ուշկիր են գցում։ Որտև հաստատ սաղին չի հասնի։ Լավ, եկեք ես դժվար հարցեր չտամ։ Ավելի շուտ ինքան դժվար չէ, ինչքան տխուր։ Պարզ է էլի, ով ավեկալում չէ, շենքից։ Այն փողոցից պաստորեն մոտ 2 հարկ էլի, ցածրը երևում, 7 հարգանի է երևում, իրականում։ Ժողովուրդ ստեղից ստեղ կա, ես կհասնեմ ներքև։ Պտի վրել ես ճանապարհը խեն սարքը։ Ես էլ ձյալավի շենքն է, լուսինը նույնն է, ես էլ ցած բակա։ Երևանյան։ Են ինչ են մեջտեղը զավթել մի անգամից, սենց բան չկար սովետի վրա, վաղթ հաստատ, կարծեմ սա էլ չկար, ստեղ շատ եմ եղել, որտև ընկերս ստեղ ապրում, ստեղ էր ապրում, վեզ կռունկը արդեն տեսանք, կռունկը պաստորեն են նորակառույցը, ես մեկն է նորակառույց։ Մի խոսքով, այս մասերում ահագին շինարարություն է արվում, բայց հետաքրքիր է, որ հյուսիսայինը պրծան, նոր անցան ստեղ այս կողմերը։ Էն ինչ են հլը դրել կողքից, չէ՞։ Եվ որ ասմա կտամ մի հատ էլ կողքից դուրս կգա, հիմա էտա։ Այն մեքենան, որ գալիս է, ընդեղից կարայգայի վրացականով, շատ ավելի մոտիկ, տեսակ չէ, չվայմեցի, նելավ չվայմեցի, չվայմեցի, հա այս գարաժադր է, հետը տեսել ամ արձեն չի անում, նատել վերևը տուն ասարք է։ Կոմի տասի վրա կանգնեցինք, ես են մեծ շենքնա, ու կակրաս լույսը հարմարա, սաղ ներսերով կուսումնասիր ենք ինչ կա չկա, գնանք ընդեղից սկսենք, բայց մինչև է ցույց տամ, որ Վաղարշյան փողոցի հետ այն խաչմերուկն է։ Հաջան։ Ես փակա ներսումնասիրելով։ Չէ, ինձ թվում է ցելոֆան է դրա համարը, հեսա վերևից ուսումնասիրելով կգանք։ Ես էլ Կոմիտասը, ես էլ մեքենաների շարանը, ներսրանց մեջ էինք, հասկացաք, ստեղ տեղ տրամադրեցին, են խորքերում վերջերս ենք եղել։ Ես ուշում եմ, Սլակասը, ստեղ մանկան, հիմա ներսը ստեղից ուսումնասիրենք ինչ կա չկա։
Ձրան Անդերսենի հեքիաթներից ինչի՞ մի երեխա որ նայում էր պատուհանների վիտրինաների մեջ դրսից։ Հա՞։ Ես օ գենրի եմ հիշում ինչ որ տենց բաներ։ Շվեդսկա սպիչկա թե։ Հա, տենց։ Այդ շվեդսկի սպիչկան հեքիաթը ինքը չեմ հիշում, բայց հիշում եմ տանը մենակ էի, մերոնք կինո էին գնացել։ Կարթացի ու լաց է ելնում։ Որտեղ վերջում գրած էր մի օր էլ ձեր ծնողները տենց կլնեն, ինչ որ չեմ անում, ինչ լացս եկավ։ Տենց բաներ են գրում այ մարդ երեխեքին լացացնում են։ Մի խոսքով սենց։ Մեծ արտես էս խանութը։ Հա։ Էս մայր մանկանն է երևի։ Չէ, մայրը Մոսկովյանի վրա է։ Հա։ Էս ավանտան, հա, դու այն անգամ ասեցիր։ Հիմա կարանք ներս նայենք, ընդե բաներ են, հա, ինչ որ համարներ են։ Հլը մի րոպե, հա, հենա այն աղջիկը դուրս եկավ։ Կաբինետներ, հա։ Հաստատ բուժում են, չէ՞, ուրիշ բան չեն անում։ Չէ՞ բուժում, երիտասարդացնում։ Երիտասարդացնում են։ Կրեմերով, թե ինչ որ ուրիշ ձևերով։ Ես չեմ մտել։ Որտեղ ահագին տարբեր ձևեր կա երիտասարդացնելու։ Հա, իրանց մոտ ինչ որ նայվիշի տեխնոլոգիա։ Հա։ Ալիսան ասում է, բայց ինչ է, ինչ չի, չիմաց։ Լավ, շատ չխորանանք, ոդ բաներ կստացվի։ Ֆայն վայն էլ չեմ տենում, պրեմիում։ Ռոշան։ Գուրման ֆուդ։ Գուրման ֆուդ էլ կա։ Հա, ես հիշեցի, այս վախի գլուխը հիշեցի։ Ու նշեցինք, որ վախուհի էր, ոչ թե վախ էր։ Հա, էլ է նա կուրսկել ունի մի թեթև։ Դե լավ, գնացինք մյուսը։ Հա, այս Հերմիտաժը։ Սա օծանելի քան այդ, այնց է կարգին չիմացենք։ Դու օգտվում ես այս խանութից։ Վայն շլավ նկարը կպցրած։ Չէ, ուրախ ա մի տեսակ։ Շենքերը տխուր են, բայց ժողովուրդը ուրախ ա։ Գնացինք այն մյուսն է դեղատուն ա։ Են էլ մի առանձնապես հետաքրքիր չի։ Բայց կարելի էր մի հատ նայել Ալբոցիտկա։ Հիշում ես այդ դեղը, հիշում ես։ Իհարկե։ Եբ էինք խմում, դե ասա։ Անգինայի ժամանակ։ Ճիշտ է, այ մարդ, այդ անգինան էլ վերացավ։ Մի վաղ կարգին մարդիկ էինք, բուկներս էր ցավում, անընդհատ սաղացում էին, գլանդերը հանել ա պետք։ Մեկի մասին, որ ասեց թարախային անգինայա։ Մալադեց, այ։ Այդ Ալբոցիտը դառն էր շատ, իսկ վերջում քաղցրանում էր։ Փոշի էր, չէ՞։ Ինձ թվում է ոչ թե ինքն էր քաղցրանում, այլ այդ կոկորդի այդ բաներն էին, արդեն հոգնում էին դառնությունից, մի քիչ քաղցրություն էին արտադրում։ Այս ինչ երկար ռեստորան է, մարդ չկա։ Բայց դառն են, մարդ չկա, բաբշե փակա ինձ թվում է։ Չէ, մարդչլները փակի հետ կապ չունի։ Այն այնտեղ մի սեղան նստած են աղջիկներ, տենում եմ։ Հետո իմ բոյնը չի երիկում, ձերս բարձացրել եմ։ Գնացինք Կոմիտասով։ Չէ, հասակ, ճիշտ ասեցի, բարձրա հասակ, չէ ասում եմ։ Իհարկե, եթե բոյով մարդու մասին է խոսքը։ Աղջիկը որ այն նկարեցիր էլ, երկու մետր դու ասեցիր, մեկ ուրիշը ասեց, ես աղջիկը առնվազն 2.5 մետր է։ Ազդել էր վրան, հա, տենց բույը։ Հա, ես 2 մետր գնահատեցի։ Ես ասեցի, Գուլիվերը այնի։ Հսկա աղջիկ էր։ Ուրեմն
Как раз Гулливера зуйку нерчем ищем, чунерчем, он сэр. Ένα βάγαρο σαν χατσμερούκα. Στεγάσε, αρτέν οκνέτσιν κάσελ βορ βάρτσο δεντάλι. Βίζνες κέντρο να έλει. Άρμενα Άγγλε δεν είναι πάρα που μετέρεις γιδέγκ. Αν γυρές αμούνες χατσμερούκα. Άρμενα κάγακով μεκ πάρα που μάτσο. Κρυκτερέχεν, եպ զանգի ասում, արմուշ ես ինչ ա հետդ, սովածես, չի հոգնածը։ Դու են ասա, որ եպ զանգում ես, հարցնում ես, սովածես։ Հեսա, հայր, վարցով ատերվում, եթե ուզում եք։ Բայց տեղ մի րոպե, սա Յունի բանկն էր, գնացել, այլ չկա, Յունի բանկը։ Ինչ ա այդ, ինչ ա անգեգետ։ Սովետ կա էր գետնին ընգով։ Հեսա կկտնենք մի տեղ անայի ճան, մի մտածի։ Ուրա, չկա մոտակա տեղերը։ Դե պտի համպեր ես, տնց հես չի։ Դա ես այդքան, որ ասմ եմ, աղպամաններ ա պետք, որ մաքուր էլնի քաղաքը։ Այս շենքը Խրուշովկա ա, տես ինչ ցածր են պատուանները։ Հա։ Դե որ նե Խրուշով կարլնի մի հատ էլ կասես ցույց տամ։ Նրանք վերևն էին այն կողմում, մինչև այդ Բրյուսը մի կանգառը։ Էս Աժդահակին էլ ցույց տամ մի հատ նորից։ Էս կետից։ Հա, էս Յունի բանկը գնաց, էս այդքան հաճախ չի լինում, որ բանկերը թողում գնում են մի տեղից։ Հազվադեպ երևույթը։ Ես էլ Վաղարշյանը, են էլ Շիրվանզադեի անվան դպրոցը, դու լսալֆետկայով ես տարապում։ Ձերս միջում։ Անայդ ճան դիր ջեպս, կտենանք կծենք։ Հա, լավ, եսա փողոց անցնենք, ընդեղ մի բան կլնի։ Ես Խաչմերուկին լա ծաղիք, հա, են Փապազյանի հասկացանք։ Ընդե շատ ա, ստեղ այդքան շատ չի, ոնց որ թե։ Այն մեքենաներն էլ։ Հա, վերևն ա։ Այն մեքենաներն էլ Դավիթ Հաշենի կամուրջից են գալիս։ Վաղարշյան։ Ասած զբաղված ենք խիստ։ Ա, ադգույթը վեց։ Հանայդ լույսը կարմիր չի, ես մեջքով եմ, ես կանանչ, դա մեզ կանանչ ապետք։ Դա միատը ստեղա, ծաղիք։ Չէ։ Հա։ Իս այս սեփականատերերի լույսերը չլիներ, այս փողոցը լրիվ մթության մեջ կլիներ։ Մի խոսքով խանութներ է, եթե չլինեին։ Հա։ Սա վերջապես կտա։ Հա, տենում ես, ասում ես չկա։ Հա, բայց ահագին հեռու է։ Բայց իսկ տարածքի վրա իսկ մի հատ։ Ճիշտ է։
Են կողմից եկանք։ Դենում եք ինչ գործունյա։ Ես էլ Լիլիթ։ Հրսոնյա սրա։ Հրսոնյաց։ Եստեղ լունը։ Լունա, հա, լունա, ես էլ կոշիկա, ընդեղ էլա ջենետ, էլի կոշիկ, ոչ եմ մի հարսանիքի վրա երկու կոշիկի խանութա գալի, հա, այս բարոն, իշում ես արմեն, սկզբից կա, հուսիսային պողոտայում, Անայ ջան, հերու ես, վախում եմ, չի լսվում, ինչ ես ասում, բարոն խանութը կար սկզբից հուսիսային պողոտայում, Կաշվե իրեր էր ու շատ թանկ խանութ էր, դենաշետ էր նույն խանութնա։ Են որ ոչի կաշի էր, բան էր էտ էր։ Չէ, չէ, չկա հիմա, շատ վաղուց, նոր էին բաց էր հուսիսայինը։ Հիմա սա ինչա, կոշիկի խանութը։ Չգիտեմ, ոչ, այ հենց տղամարդու հարկուստա։ Հա, ինչ որ աղոտ հիշեցի։ Դավիթը ինչ որ այստեղից բուրտկա ուներ կաշվե։ Տղատ։ Այո։ Եէ։ Դե ինչ որ տենց։ Հելը դրան նայի։ Եսա Դավիթը զանգտակ ասի շպոտել եք, ես ատեղիս չեմ, արե ու միատ ուրիշ անուն կասի։ Չէ, չէ, բարոն է, առիտով ոսիշում։ Չի զանգտա։ Լացա ալնում խեղց երեխին, ձեզ լավա, միկրավոնը ձեր կողմ չի, չեք լսում լացը, բայց լավ էլ ոտը ոտին էր կծեց, հարմար, հարմար, հարմար պրվեր լաց էր էլ, ոնց էր համերկ տար, ես ինչա, ֆեյշըն, ես հայկական ֆեյշընա, ինչա գրած, Սիա։ Սիա է, է։ Սիա։ Սիա, չուշտա, ֆեյշըն, տենաս ինչ է նշանակում։ Սինչ։ Սենց տեղեր կա, Կոմիտաս 9, Աբովյան 20, և այլն, ինչ է։ Փնթի։ Հապտպված ձևի։ Չէ, աշխատանքային մտնոլորդը։ Ես արդեն էտ մեխերի խանութնա։ Բարեց ես, լավ ենք։ Հասկացան չնակարը։ Մեզ երևանցիները նայում են։ Ինիջալեց։ Ես կեզ ասեմ, այդքան էլ լավ չի, որ երևանցիները նայում են։ Ինչով լավ չի։ Չէ, լավ է իհարկե, մի տեսակետից լավ չի։ Ուրեմն հետաքրքիր է, որ նայում ես, ինչ երկարության են վիդեոները նայում, էլի։ Ամերիկայի նայողները, Հայաստանի նայողներից, հեսա ասեմ քեզ, մոտավորապես 4-5 անգամ ավելի երկար են նայում։ Դրա համար, որ միջին ժամանակը նայում ես, հայաստանցիների պատճառով ցածր է ալնում։ Ռուսաստանը մի քիչ Ամերիկայից կարճ է նայում, իսկ Հայաստանը բաբշե խալտուրա է անում, միացնում ու անջատում է։ Կաստորիա, իմիջայլոց այսօր էլ ես հիշեցի, հայր, տենում եք մեզ փողոցում հարգում են, բարևում են, որ մեր հեղինակությունը ավելի բարձանա, իսկ մեր հեղինակությունը այդ ձեր հեղինակությունը նաև… Գրվեք, հետա։ Հա, ոնց իմացեր։ Դվա այդ կան ելություն են, ձեր ասկացան։ Գրվեք, հայր, հեղինակություններս բարձասնենք։ Հա, ու մեկ էլ հիշում եք, ընդեղ մի հատ subscribe, պատպիսաց, հայերեն չկա, որ հայերեն էլ ասեմ, էտ եք սխմում ու հետո զանգակն եք սխմում,
Ելնում եք кайֆ։ Ինչ վիդեոյ ալնում, ձեզ իմացա տալի։ Այսինքն լավ երևնիներ են։ Անայիտ Փարպեցու վրա էին, այսինքն երկու հատ երևնի են Նոյան ռեստորանի կողքը։ Հասկացա։ Ինչի՞ տխուր ասացիր։ Անդեր էլ Կիև, Կիև չէ։ Ո՞նց է էս։ Հավի պատմությունը կոչվում, անա այդ մի հատ կարտը։ Կիևսի, հա, ես անընդհատ սխալ եմ կարտում։ Կիև։ Կիև։ Ցրտից է երևի, ինչ որ ստացվել մոտ։ Հա, գլխակել չեմ հակել։ Անայ ջան, արի հետ դարձի գործընթացը սկսենք։ Այդ հետ դարձը շատ դժվար է լինելու։ Այո։ Ողջը սենց պատմում։ Հեշտ չի լինելու, ողջույն։ Դե գնացինք հետ։ Հա, այնտեղ ջազվեն այն մայթում, հիշում եք։ Ջազվե։ Ներսնել ենք լիքը եղել։ Մի անգամ որ գնացին։ Հա, այնտեղ։ Հատկապես ես գող չեմ, ես ռեստորանից։ Հա, ես մի անգամ մտել էի շատ գոհի։ Հա, դու դրա համար ինձ տարար, բայց ես գող չեի։ Բայց մենակ դու չէիր, ռիթներ թե իներսներ հետներս։ Չէ, չէ, մենք էլ։ Հա, այնտեղ էլ են սպասնեին գուտում։ Սենց նա մեկն էլ գրեց, ասում ով ա սենց ոսկրով դնում, ճիշտ էր գրել, ոչ ախորժալի տեսք ունեին չալաղաչները։ Հելի վատ բան հիշեցիր, անա այդ, դե հիմա մի հատ լավ բան հիշի։ Այդ ուժից։ Չէ, կողքը, կողքը լավ էր, այդ խոհանոցի լավը։ Հա, հա, հասկացա, հասկացա։ Նույնիսկ սպասն էր համով, հիշում։ Հիշում ես։ Հիմա քո այդ պատմությունները չլներ, կմտնեինք մի հատ տաք սպաս կուտեինք, տաք ուրաց հացով, բայց տունը որ դե, հələ պետք է հասնել տուն։ Ես քեզ առաջարկեցի, կեր նոր դուրս գա։ Հա։ Մեկը արդեն մտնում է։ Ախր այն վաղ սովաշ է։ Ես էլ տենց ուղտի նման բան չունեմ մեջքիս, էլի որ այնտեղ հավաքեմ կերածը, հետո ուզում ես դու մտի շուբաներ փորձի։ Չէ, չէ, ես գնա մեքենամ վերեմ։ Լավ կտականաս։ Ես вообще, որ եթե բան չեմ առնելու, ես չեմ սիրում մտնել խանութ։ Լավ, ինձ փորձեմ։ Գները շնայ ջան։ Ճիշտ են ասում, էլի լավություն անողի գլուխը ծակ է, այ մարդ։ Լավություն է հիմա, որ շուտ հասնենք մեքենա։ Դե այդ վաղտ արի ցտեսություն անենք ու վազենք։ Այսքան շատ մարդ է գալիս, ի՞նչ է եղել այնտեղ։ Տենաս։ Մենք սիրում ենք, չէ՞, մարդկանց մեջով անցնել։ Ես ստեղ արգելվում ա շնորհի մանգալ, պագազոնում ходить запрещается։ Հա, տես նա ցածր են դրել, որ շները տենան։ Հա, ես այդ բարոն խանութն է։ Ինտեղել են, տես, այդ նույն բանը կա, խոցուցանակը երում։ Հա, նույն։ Դե, էս խաչմերուկին, Վաղարշանի հետ,
հրաժեշտ տանք միմյանց, լավ մնաք, ստեսություն ձեզ, ստեսություն ձեզ, միշտ առողջ. Ուզում էի այն մայթը նկարեի, ոնց կարային փակեցին. Երեկոյան Երևանից. Երեկոյան Երևանից ձեզ մաղթում ենք, միշտ առողջ լինեք.